Բարև ձեզ, ես Նիորձյանն եմ, Excelist ակումբի ներկայացուցիչներից։ Մենք մասնագիտացված ընկերություն ենք, որը իրականացնում է Excel-ի տարբեր ուղղության և խորության դասընթացներ։ Համացանցում ներկայացված ենք Excelist.am կայքով, Excel դասընթացներ Facebook-յան էջով, Excelist Club Facebook-յան խմբով, Microsoft Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով և թվային ծերունդ նախագծով, որը թվային հմտությունների և գործիքների առցած դասընթացներ է անցկացնում։ Այսօր կխոսենք օպերատորների մասին։ Օպերատորները լինում են թվաբանական, տրամաբանական և համեմատման։ Թվաբանական օպերատորների մեջ մտնում են գումարման, հանման, աստիճանի բարձրացման, բազմապատկման և բաժանման գործողությունները։ Մտնենք Visual Basic խմբագրիչ և գրենք այսպիսի կոդ, y-ը հավասար է 2 բարձրացրած 3-րդ աստիճան, y-ը հավասար է 8, սա սովորական թվաբանական օպերատոր է։ Հաջորդը մոդն է։ Մոդը օգտագործում են այն ժամանակ, երբ թվերը բաժանելիս ուզում ենք ստանանք մնացորդային հատվածը, որը գտնվելու է համարիչում։ Գրենք այսպիսի կոդ, y-ը հավասար է 15 մոդ 7։ 15-ի մեջ կա 2 հատ 7, հետևապես մնացորդը ստացվում է 1, այսինքն y-ը հավասար է լինելու 1։ Ահա։ Իսկ եթե ուզում ենք մոդը կատարել կոտորակային թվի հետ, ապա արդյունքը կլորացվելու է։ Օրինակ, y-ը հավասար է 12/6 մոդ 5։ Եթե 12/6-ը բաժանենք 5-ի, կստանանք 2/52, բայց քանի որ արդյունքը կլորացվելու է, y-ը հավասար է լինելու 3։ Ահա։ Հաջորդը դա backslash-ն է։ Backslash-ը օգտագործում են այն ժամանակ, երբ ուզում են ստանան ամբողջական հատվածը։ Այսինքն y-ը հավասար է 12 backslash 5։ 12-ի մեջ կա 2 հատ 5, այսինքն y-ը հավասար է լինելու 2։ Ահա։ Հաջորդը կխոսենք տրամաբանական օպերատորների մասին։ Առաջինը AND օպերատորը։ Գրենք այսպիսի տրամաբանական արտահայտություն։ Y-ը հավասար է 5-ը մեծ է 2-ից AND 8-ը մեծ է 7-ից։ Այս երկու արտահայտություններն էլ ճշմարիտ են, երկուսն էլ true են, հետևապես և արդյունքը true է լինելու AND օպերատորի ժամանակ։ Աշխատեցնենք, y-ը true է։ Այսինքն AND-ի ժամանակ, եթե երկու պայմանն էլ true են, արդյունքը true է լինելու։ Եթե գոնե մեկը false է, արդյունքը false է լինելու։ Օրինակ, եթե մենք ստեղը փոխենք, y-ը false է։ Հաջորդը or-ն է։ Or-ի ժամանակ, եթե պայմաններից գոնե մեկը true է, արդյունքը true է լինելու։ False կստանանք, եթե երկուսն էլ false լինեն։ Օրինակ, այստեղ առաջի արտահայտությունը true է, իսկ երկրորդը false, այսինքն արդյունքը true է լինելու։ Ահա։ Իսկ եթե երկուսն էլ false լինեն, արդյունքը false է լինելու։ Հաջորդը not-ն է։ Այսինքն գրենք այսպիսի օրինակ, y-ը հավասար է 5-ը մեծ է 2-ից, այսքանը ջնջենք։ 5-ը մեծ է 2-ից, դա true արտահայտություն է։ Եթե մենք ստեղ գրենք not,
կստացվի not true, not true-ը դա հենց false-ն է, այսինքն y-ը հավասար կլինի false։ Հաջորդը էկվիվալենտն է, էկվիվալենտ նշանակում է համարժեքություն, այսինքն եթե երկու օպերատորներն էլ իրար համարժեք լինեն, արդյունքը true է լինելու, հակառակ դեպքում false։ Y-ը հավասար է 5-ը մեծ է 2-ից, էկվիվալենտ է 10-ը մեծ է 3-ից։ Երկուսն էլ true են, այսինքն արդյունքը true է լինելու։ Էկվիվալենտի ժամանակ կարևոր չի, true է թե false է, կարևորը որ նրանք երկուսն էլ նույն արդյունքը լինեն։ Երկուսն էլ true են, արդյունքը true է։ Եթե երկուսն էլ false սարքենք, միևնույն է արդյունքը true է լինելու, որտեղ նրանք համարժեք են։ Հաջորդ օպերատորը դա XOR-ն է։ XOR-ը դա էկվիվալենտի հակառակն է։ Այսինքն, եթե նրանք համարժեք են, երկու արտահայտություններն էլ համարժեք են, արդյունքը լինելու է false, հակառակ դեպքում true։ XOR։ Այստեղ երկուսն էլ համարժեք են, արդյունքը լինելու է false։ Հաջորդը դա իմպլեմենտացիան է։ Իմպլեմենտացիան շատ քիչ է օգտագործվում և նրա իմաստն այն է, որ եթե աջ կողմը true է, ձախը false, արդյունքը լինելու է false։ Մնացած դեպքերում այն true է։ Հիմա կանդրադառնանք օպերատորների հիերարխիային։ Ինչպես մաթեմատիկայում, այնպես էլ VBA-ում գործողությունները կատարվում են ըստ հերթականության։ Առաջինը VBA-ում կատարվում է այն գործողությունը, որը գտնվելու է կլոր փակագծերում։ Բերեմ այսպիսի օրինակ։ Y-ը հավասար է 5-ը մեծ է 2-ից, or 8-ը մեծ է 9-ից, and 9-ը մեծ է 2-ից։ Որպեսզի հասկանանք, որ գործողությունը կատարել առաջին հերթին, կարող ենք կլոր փակագծեր դնել։ Այսպես համ աչքի համար ավելի ընթեռնելի է լինելու, համ էլ ճիշտ կհասկանանք, որ գործողությունը առաջինը կատարենք։ Առաջինը այս երկուսն ենք համեմատելու, իսկ հետո սրա հետ։ 5-ը մեծ է 2-ից դա true է, իսկ սա false է, այսինքն լինելու է true, true և true լինելու է true, աշխատեցնենք, սա առաջի կանոնն էր, իսկ երկրորդը, եթե օպերատորների առաջնահերթությունները համընկնում են, ապա գործողությունները իրականացվում են ձախից աջ։ Հաջորդը դա համեմատման օպերատորն է։ Համեմատման օպերատորների մեջ մտնում են հավասար է, հավասար չէ, մեծ է կամ հավասար, փոքր, փոքր կամ հավասար օպերատորները։ Այս օպերատորների միջոցով կարող ենք պայմաններ ստուգել օգտագործելով if-then գրելաձևը։ Մտնենք VBA խմբագրիչ և գրենք այսպիսի կոդ։ If 5-ը մեծ է 2-ից, then message box hello։ Այսինքն, եթե այս պայմանը true լինի, կկատարվի true-ի համար նախատեսված հրահանգը, այսինքն message box hello։ Աշխատեցնենք, If then-ը ունի գրելաձևի երկու տեսակ, առաջինը այսպիսի տողայինն է, իսկ երկրորդը բլոկայինը։ Երբ այն ունենում է սկիզբ և ավարտ։
Հաջորդը դա is օպերատորն է, այն կիրառվում է օբյեկտների դեպքում։ Հաջորդը like-ն է։ Like-ը շատ կարևոր օպերատոր է, որը նախատեսված է տեքստերի համեմատման համար։ Like բառը այստեղ օգտագործվում է ոչ թե դուր գալ իմաստով, այլ նման իմաստով։ Գրենք այսպիսի կոդ. if Armenia 2021 like Armenia աստղանիշ then x-ը հավասար է 1 և փակենք մեր բլոկը։ Աստղանիշը այստեղ կատարում է ցանկացած սիմվոլի կամ սիմվոլի բացակայության դերը։ Այսինքն մենք ունենք պայման և ունենք զապրոս։ Եթե զապրոսը պայմանին համապատասխանի, կկատարվի true-ի համար նախատեսված հրահանգը։ Ահա։ Աստղանիշի փոխարեն կարող ենք նաև օգտագործել հարցական նշանը, որը նշանակում է որևէ մեկ սիմվոլ։ Այսինքն ստեղ կարող ենք դնել պրաբել և 4 հատ հարցական նշան դնել, նկատի ունենալով այս թվականը, և այն կաշխատի։ Ահա։ Հաջորդը դա վանդականիշն է, վանդականիշը որևէ թիվ է նշանակում։ Այսինքն հարցականների փոխարեն կարող ենք վանդականիշ դնել։ Ստուգենք, այո, ճիշտ է։ Իսկ եթե ինչ-որ կոնկրետ թվեր կամ տառեր ենք ուզում, որ օգտագործված լինեն, կիրառում ենք դիապազոն գաղափարը։ Այսինքն, եթե մենք վերջի թիվը փոխենք, իսկ վերջի վանդականիշը ջնջենք և ինչ-որ դիապազոն դնենք, այսինքն 0-ից 9 թվեր, ապա այն ճիշտ կլինի, որովհետև 9 մտնում է այս դիապազոնի մեջ։ Աշխատեցնենք, այո։ Դիապազոն գաղափարը կարող ենք օգտագործել նաև տառերի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հիշեցնեմ, որ Excelist ակումբը կազմակերպում է մակրոսների դասընթացներ, որոնց մանրամասներին ծանոթանալու համար կարող եք կապվել մեր ռեսուրսների հետ։